Ներկային այսօր խոսելու եմ անոթային հիվանդությունների շարքում առաջատար տեղում գտնվող հիվանդություններից մեկի՝ խորանիստ երակներում թրոմբոզի, կլեբաթրոմբոզի մասին։ Այսօր առաջացող հիվանդություն է, որը բնորոշվում է անոթի լուսանցքում թրոմբի ձևավորմամբ, ուղեկցում է բորբոքային պրոցեսով և արյան հոսքի խանգարմամբ։ Անոթի պատում թրոմբի առաջացման համար պարտադիր է 3 նախապայմաններից գոնե 2-ը, որոնք հայտնի են որպես Վիրխովի տրիադա։ Առաջինը՝ արյան հոսքի դանդաղում կամ կանգ անոթներում, երկրորդ՝ մակարդելիության խանգարումներ, հիմնականում բարձրացման հետևանքով է դա տեղի ունենում, և երրորդը՝ անոթի պատի վնասում։ Կլեբաթրոմբոզը 3 անգամ ավելի հաճախ հանդիպում է կանանց մոտ, քան տղամարդկանց մոտ, և նրա ամենավատ հետևանքը որպես այդպիսին անուղակի կերպով առաջացող թոքային զարկերակի թրոմբոէմբոլիան է, որը 20% նույնիսկ ավելի ունենում է ճակատագրական դետալ ելքեր։ Առաջին նշանը, որ անհանգստացնում է պացիենտներին, դա ցավն է ստորին վերջույթներում, ձկնամկաններում, որը սկզբում ունենում է սուր բնույթ, այնուհետև դառնում է արդեն ավելի բութ բնույթի ցավ։ Կարող են ունենալ նաև այտուցվածություն, արյան հետհոսքի խանգարման հետևանքով և մաշկային ծածկույթների գույնի փոփոխություն, երկու տեսակի կարող է դա լինել, կամ կաթնանման երանգով, դա անվանում ենք սպիտակ ֆլեգմազիա։ Այս դեպքում ընթացքը հիվանդության ավելի մեղմ է ընթանում, և կապույտ ֆլեգմազիայի դեպքում ավելի ագրեսիվ ընթացք է ունենում հիվանդությունը, որովհետև տարածուն այտուցների հետևանքով տուժում է նաև սնուցման զարկերակային արյան հոսքը։ Տարբերակիչ ախտորոշում պետք է անել մի շարք հիվանդությունների հետ, բայց առաջնային, որ շատ նման են լինում կլինիկայով այս հիվանդությանը, դա տրավմաներն են մկանային բնույթի, արթրիտներ, միոզիտներ, սինավյալ կիստաների, մեկերի կիստայի պատրվածքի դեպքում ևս կարող ենք ունենալ նման պատկեր կլինիկայում։ Տարբեր մեթոդներ կան ախտորոշման համար, հիմնականում նախընտրում ենք ոչ ինվազիվները, կան տարբեր փորձեր, լաբորատոր ցուցանիշների դեզիմերի որոշում, եթե ունենք դրական դեզիմեր, այսինքն նորմայից բարձր ցուցանիշը, այս դեպքում պարտադիր չէ, որ խոսենք հենց կլեբաթրոմբոզի մասին։ Մյուս կողմից էլ, եթե դեզիմերի ցուցանիշը նորմայի մեջ է, այս դեպքում արդեն մենք խոսում ենք այլ պաթոլոգիայի մասին։ Ոչ ինվազիվ հետազոտման մեթոդներից, որ նաև ոսկե ստանդարտ է համարվում անոթային վիրաբուժությունում, դա դուպլեքս հետազոտությունն է, որը ցույց է տալիս, թե տրոմբը որտեղ է տեղակայված, ունի արդյոք ազատ գլխիկ թե ոչ, ու մնացած շրջանառող արյան հոսքը ինչ վիճակում է գտնվում։ Բուժումը, ինչպես եւ մնացած պաթոլոգիաների մեծ մաս պաթոլոգիաների դեպքում, լինում է երկու տարբերակով՝ կոնսերվատիվ, այսինքն դեղորայքային եւ վիրահատական։ Կոնսերվատիվ բուժման մեջ հակակոագուլյանտների կիրառումն է ու պարտադիր էլաստիկ կոմպրեսիայի կիրառումը, եւ հակակոագուլյանտները ուղված են մի քանի թիրախի, թույլ չենք տալիս, որպեսզի ունենանք թրոմբի հետագա աճ, կանխարգելում ենք թոքային զարկերակի թրոմբոէմբոլիան և փորձում ենք ադեկվատ արյան հետոսկը վերականգնել մնացած արյան շրջանառությունն ապահովող անոթներում, հատկապես երակներում, հա։ Դեղորայքային բուժմանը ուղված է նաև հետթրոմբոտիկ հիվանդության կանխարգելմանը, քանի որ հիմնականում նման հիվանդություն ունեցող պացիենտների մոտ հետագա 5-10 տարվա ընթացքում մոտ 70-75% մոտ ձևավորվում է հետթրոմբոտիկ հիվանդություն, որն ուղեկցում է քրոնիկ երակային անբավարարության նշաններով, մաշկի գույնի փոփոխություններ սրունքի շրջանում, հատկապես մաշկը կարծրանում է ենթամաշկային բջջանքի հետ զուգահեռ, ունենում ենք նաև սնուցման խանգարումներ, ընդհուպ մինչև տրոֆիկ խոցեր են բացվում ոտքին, լավ։ Վիրահատական բուժմանը դիմում ենք, եթե ունենք հակացուցումներ կոնսերվատիվ բուժման հետ կապված, դրանցից հիմնականում ամենատարածվածը դա կավա ֆիլտրի, այսինքն ստորին սիներակում մետաղական կոնստրուկցիայի ցանցի տեղադրումն է, որը կանխարգելում է թոքային զարկերակի թրոմբոէմբոլիան, ու վերջերս նաև արդեն Հայաստանում կիրառվող տարբերակ երակային ստենտերի տեղադրումը, դա արդեն ունի սահմանափակումներ, այսինքն սահմանափակ տարածությամբ թրոմբի դեպքում նոր արդեն կիրառում ենք դա, եւ ելի այլ ցուցումների դեպքում եւս։ Կանխարգելման համար կհորդորեմ, որպեսզի պացիենտները, ովքեր գտնվում են ռիսկի խմբում, վերը նշված պատճառները, որ թվարկեցի, որոնք կարող են առաջացնել կլեբաթրոմբոզ, իրենց մոտ առկա է, այդ պացիենտները պարտադիր գտնվեն անոթային վիրաբուժի հսկողության տակ, և ցանկացած նշված ախտանիշների դեպքում չզբաղվեն ինքնաբուժությամբ, ուշադիր և զգոն լինեն իրենց առողջության հանդեպ ու դիմեն համապատասխան մասնագետի անոթային վիրաբուժի։ Եղեք մաքսիմալ ուշադիր ձեր առողջության հանդեպ, քանի որ այն ճիշտ է, ամեն ինչ չէ, բայց առանց նրա ամեն ինչ ոչինչ չէ։ Առողջություն։